Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հեսա սպասենք մարդիկ դուրս գան կապի, ինչի մասին է ուզում այսօր խոսայի, ուրեմն խոսքը ներքաղաքական հարցերի շուրջ է, ճիշտն ասած, անկեղծ ասած ցանկություններ չկար խոսել ներքաղաքական իրադարձությունների, պաշտոնների նշանակումների, որովհետև այդ абսուրդային դուրությունը բոլորն են տեսնում, թե ինչ նշանակումներ է գնում եւ խելքից դուրս ինչ որ պաշտոնների են դնում մարդկանց, որը որ անհամապատասխան է ու որոշել էինք, որ ընդհանրապես չխոսենք ներքին քաղաքականության մասին Արայիկ Հարությունյանի հետ կադրային քաղաքականության մասին, սենց ասեմ, Բակո Սահակյանից ավելի վատ կադրային քաղաքականություն կառավարի մենակ միայն Արայիկ Հարությունյանը ու մենք որոշել էինք, որ հետագա մեր քայլերը ուղղակի ուղղված լինի մեր անելիքների հեղափոխության վերաբերյալ, թե ոնց ենք մենք այդ հեղափոխությունը կազմակերպում, ոնց ենք պատկերացնում եւ որոնք են մեր նպատակները Սրա մասին էր բան արած մտադրված զրուցելու, բայց կատարվեց այս նախորդին մի բան կատարվեց, որ ստիպեց, որպեսզի որ խոսենք ներքին քաղաքականության մասին, խոսքը գնում է նրա մասին, որ ԱԱԾ-ի տնօրեն Կամո Աղաջանյանը նախքին իր այդ Քերիմով ազգանուն կրող աղապանը Կամոն ժողովրդի մեջ հայտնի որպես թուրք Կամո բանա փոխանցում իր ոբշում չերեզներով բանա փոխանցում որ իբր իմ նկատմամբ երբ որ 17 թվին գործ են գլխի սարքել ու սարքելով տենց միջև վերջ իրանց այդ գործը տարել տեղ հասցրել դեկտեմբերի 30-ին 17 թվականին իսկ ձերբակալել էին իմ Աղաջանյան Կամոն տալի, որ դա իր գործը չի, այդ գործը դա Արշավիր Ղարամյանի գործն էր, ինքը դրա հետ կապ չունի ու ինչ փաստմար կա ուղարկում Քերիմով Կամոն, որ եթե հանկարծ Արտուրը մի անգամ էլ իմ անձին կպնի, թող իզնից չնեղանա։ Նենց դառնել ես ԱԱԾ-ի պետ, գիտես թե այդ ԱԱԾ-ն նենց քո պապայի սարքած ստրուկտուրան է, հիմա սկսել ես նենց ուգորոզաներով ու ուլտիմատումներով ես, էլի հետներս խոսում։ Բայց այդ 2 տարի է ինչի քո ինքնասիրության մասին չէի մտածում, նենց բերանդ ու լուր նստել էր ու մարսում էր, քանի որ ուրիշ տարբերակ չունես, դու հանցագործություն եք արել, կեղտոտ տակի խաղ եք խաղացել, հիմա էլ որ սենց ճպցնում են երեսների տենց ստիպված մարսում եք, Էսա 2 տարի դու էլ տենց այդ արշավիրներով եւ այլն տենց մարսում եք, հիմա ԱԱԾ-ի պետ ես դարել ուլտիմատումներով ես, էլի խոսում, ուրեմն լսի Աղաջանյան Կամոյից քեզ է վերաբերվում։ Եթե այդ գործը քո ձեռի գործը չի, այդ գլխին սարքելը, այդ հանցագործությունը մարդկանց տեղը անտեղի տեղը կեղտոտել, եթե քո ձեռի գործը չի, Արշավիր Ղարամյանի ձեռի գործն է, ուրեմն այդ նյութերը ուղարկի դատախազություն, թող դատախազությունը այդ գործը վերաքննի, մի հատ տեսնենք իսկականից ով է մեղավորը եւ ով է Ղարաբաղում նարկոտիկի հարցերով զբաղվում։ Հիմարների մեկը Դա չեմ կարա ես ձեր ինքնասիրությանը չվիրավորեմ, որովհետև դուք եք առաջինը իմ ինքնասիրությանս կպել։ Ու շատ վաղ ինչ են ասում են Արտուր այս տրամադրված է, որովհետև անձնական իրան կպել են, ինքն էլ տենց մուռ է հանում, ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Ես անձնական ոչ մի հարց չունեի ոչ Բակոյի հետ, ոչ Արշոյի հետ, ոչ էլ Աղաջանյան Կամոյի հետ։ Իմ հարցերը միշտ եղել է քաղաքական, խոսքը գնում էր Թալանի մասին եւ այդ պայքարը միջև դեռ ինչ արդեն 6 տարի է շարունակվում է, այս իշխանության դեմ, այս Թալանի դեմ, այս է իմ հարցերս ու այն մեր իրար հետ հատվող ուրիշ մենք ոչ մի բան չունեինք։ Ես խոսում եի քաղաքական հարցերից։ Ու քանի որ այդ քաղաքական հարցերում իրանք ոչ մի արդարանալու տեղ չունեին, կպել են անձնականից, բնականաբար անձնականի պատասխաններ, իրանք ներկայացրել են, բացել են իրանք երեսը, իրանք ով են, ես էլ ոնց կա, նենց էլ այդ մարդկանց նկարագրում եմ։ Դենց բերեք այդ անձնական արանքից հանեք, որ անձնականից ելնելով ենք որոշ քայլեր անում, ոչ մի դեպքում։ Մենք մեր նպատակները համազգային է, համաժողովրդական է, եւ երբ որ մեր այդ նպատակները չի համապատասխանում, չի համընկնում իշխանության մոտեցումների հետ, բնականաբար անձնականով պատասխան են տալի։ Դա անձնականով պատասխան տալիս եք, անձնականով էլ ստանալու եք։ Բայց դա հեչ կապ չունի մեր քաղաքական գործունեության հետ, որը որ շարունակվելու է։ Ու Աղաջանյան Կամո, տենց ասում եմ, չմտածես ԱԱԾ-ի պետ ես դարել, տենց կարաս
բաներով, ուլտիմատումներով ու ուգրոզաներով խոսեք։ Ու դա բոլորիդ է վերաբերվում, այս երկրում 6000 զոհը նրա համար չենք տվել, որպեսզի որ մի երկու հանցագործ, մի երկու տխմար տգետ իշխանություն զավթեն, որ ժողովրդին նենց վերաբերում, ոնց որ ստուրուկին են վերաբերում։ Դուք դա գխրներիցդ հանեք։ Ու չփորձեք կրկնում եմ մի անգամ էլ լինի տենց ուլտիմատումով խոսակ։ Ինչ որ պետք լինի, ոնց որ պետք լինի, ասում եմ, ընդհանրապես տրամադրություն չկար, տրամադրվածություն էլ չկար ձեր մասին խոսալը։ Դուք այդքան չկաք, փսլնկոտներ եք, սաղատ, իմիջայլոց ասեմ։ Այդպես է գերագույն հրամանատարով, է որ դուրս է գալի խոսք ատալի Արայիկ Հարությունյանը, որ բարձրաստիճան պաշտոնյաներին նշանակելու ենք այն մարդկանց, ովքեր որ ժողովրդի մեջ հարգանք են վայելում։ Իսկ Կամո Աղաջանյանը դա այն անձն է, ով որ ստիպված հրաժարական ա տվել համաժողովրդական հավաքների միջոցով, համաժողովրդական պայքարով ստիպել են, որ ինքը տա իր հրաժարականը, դե բնականաբար իր հարգանքը արդեն ստեղից հետևում է, որ զորոյական է ժողովրդի մեջ, ու Արայիկ Հարությունյան դուրս է գալի խոսք տալի, որ նորմալ մարդկանց ես դնում, ու բերեմ դրա նման հանցագործին դնում ԱԱԾ-ի պետ։ Այդ որ ասում եք սուտասան եք, դուք էլ տենց հենա մի բառ եք մանգալի դատի տակ, որ զրպարտություն, այդ ձեր Արայիկ Հարությունյան ասում եմ, դուք սուտասանի մեկն եք, ու սպասում եմ, որ դատի տակ, ու դատում, ես ձեր երեսին այսքանը հիմնավորեմ, որ դուք ոնց եք սուտում ու առաջի օրվանից միջև վերջ օրը, միջև այսօրվա օրը սուտախոսի մեկն եք դուք։ Ու նոր գերագույն դատախազի վերաբերյալ, դատախազ եք նշանակել, որ ստենդե կաննումա, բա ձեր բակալ ենք, հետո կպարզենք, ուրեմն Աղաջանյան մայր, այն ինչ եմ ասում։ Դուք ոչինչի չեք հասնելու, միակ բան ասում եմ, այդ այնց մի հատ հիմարություն եք անելու, հետո դա Աշոյի բանի պես, բա ես չեմ արել, եմ մյուսն արել, սկսեք իրար որով գցել։ Ընկնելու եք սև ցուցակ։ Ոչ մի տարբերակ չունեք։ Ձեր եւ մեր տարբերությունը նրանն է, որ դուք ձեր առաջ չեք տեսնում, ասում եք բռնենք, ձեր բակալ ենք, հետո տեսնենք ինչ ենք անում։ Այդ հետոն դուք չգիտեք, բայց այդ հետոն մենք գիտենք, քթի ծակերովդ բերելու ենք։ Տենց ձեր զրույցների հետևեք, որ դե ինչ եք խոսում, ուրեմն իմացեք, որ ամեն ինչ տեղ է հասնում, ուղղակի չենք ուզում մանրամասնենք, ձեր տենց այդ շրջապատի մեջ ձեր տունը կռիվ գցենք։ Խելքներիդ գլուխներիդ հավաքած եք աշխատում ու իմացեք, որ հեղափոխություն լինելու Արայիկ Հարությունյանի տեղից շպրտելու եք։ Ու միակ խնդիրը, որ առաջացել է, դա ինչպես պետք է մենք հեղափոխությունը արտակարգ դուրության ընթացքում անենք, այն այդ հարցի լուծումներն էլ կա։ Ամեն հարցի без выходных положений не бывает։ Ամեն հարցի լուծումն էլ կա։ Ու իմացեք, որ դուք տեղ երկար չեք նստելու, ու այդ նույնիսկ ձեր դատավորներով, այդ ստուրուկ տերապկա փալած դատավորներով, եթե փորձեք, գիտեք թե դատեր եք արելու հաղթեք, ասեք ձեր այդ հաղթած դատու զրոյ է, որովհետև վերջնական գնահատականը ժողովուրդն են տալի, ու ժողովուրդը շատ լավ են պատկերացնում, թե ինչ դատական համակարգ է, եւ այդ ձեր չինովնիկներն, որ դրել եք այդ ախմախներին պաշտոններ եք տվել, գիտենք ինչի համար, ինչ նպատակ եք հետապնդում։ Արայիկ Հարությունյան, ոչինչ ձեր մոտ չի ստացվելու։ Քաղաքական այդ բաները մոռացեք, այդ ճնշումները, որ դրանով ինչ-որ մի բանի եք հասնելու։ Այնա ձեր մի հատ մաքսիմում մի գործ ունեք հարուցած Արփինե Հովհաննիսյան, հանրապետական Արփինե Հովհաննիսյանի դիմումով տենց ստորուկի պես սովորեք հանրապետականներին ծառայեք, հիմա փորձեք դրանով ինչ-որ մի բանի հասնեք, այնց էլ է հետաքրքիր մի հատ այդ հարցը դնենք, տեսնենք այդ ընտրարշավի ժամանակ ու ընտրության օրը մարտի 31-ի ժամանակ ով է օրենք խախտել եւ ով է այդ հանցագործը։ Դա մեզ շատ կարևոր է, որ դուք այդ գործը առաջ տանեք։ Ու սենց մի բան, քանի որ խոսացինք այս ներքաղաքական իրավիճակի մասին, չենք կարող չխոսալ այս Արայիկ Հարությունյանի այս վերջի զրույցը, որ 16 թվին օդը փակ էր, օդը բաց էր, անպաշտպան էր, ու Արայիկ Հարությունյանը ներկայացնում է, որ Սերժ Սարգսյանը հող հանձնող է։ Դու հաստատ գիտենք, որ Սերժ Սարգսյանը հող հանձնող ազգի դավաճանի մեկն է։ Ոչ միայն Սերժ Սարգսյանը, այլ Ռոբերտ Քոչարյանով, Լևոն Տեր-Պետրոսյանով էլ իրար հետ միասին։ Բայց դու Արայիկ Հարությունյան, ինչ իրավունքով ես դուրս եկել, ինչ որ մի այդ նույն բլոկի մեջ, այդ նույն Սերժ Սարգսյանի այդ թիմի մեջ մի հող հանձնող հենց դու ես։ Լսեք ձեզ ինչ եմ ասում, այ անունը դրած չինովնիկներ։ Այդ հող հանձնել չի հանձնել, դա լալակայավ չէ, էլի, դենց կակաֆոնիա չէ, էլի, դա զրուցով չի։ Հող չի հանձնելու համար ես ազգի քիչ թալանեիք։ Ազգը թալանել եք, հողերը սա սեփականաշնորհել, գյուղացուն թողել առանց հող, մի կտոր հողները որ տվել եք ջուրն եք կտրել, որովհետև ձեր հողերն էիք ջրում, այս ժողովուրդը ստիպված թողել գնացել են ստեղից, հենց ձեր պատճառով Արայիկ Հարությունյան, հիմա դուք դառել եք հող պահող, էլի։ Սերժ Սարգսյանից մի բեժբետար հող ազնողներ դուք եք, դուք все на одно лицо, սաղըտ առանց բացառությամբ։
Երկերը պահելը դասում եմ, տենց զրուսներով չի։ Գործով պետք է անեք, իսկ ձեր արած գործը զորո է, Արայիկ Հարությունյան։ Հենց Երևանից մի հատ տրանշ եք ստացել, մի երկու շինարարություն եք անում, էլի ներկայացնում, որ դա ձեր բանն է, զասլուգան է, ոչ մի դեպքում։ Դա դուք եք այնտեղ նախագահ Սանթուրելնի ով ուզում ա լինի, այդ Երևանի միջպետական վարկերը միշտ էլ եղել է, դուք ձեր թիմով, դու եւ անձամբ ձեզնով ապացուցեք, որ դուք արժանի եք նախագահ լինելու։ Ինչ որ մի բան փորձեք անեք, ոչինչ չեք կարող անեք, ու ասեմ, այդ հեղափոխական թիմը քաղաքական ընդդիմության թիմը, որը որ ձևավորված է, ձևավորված իր պահանջները ներկայացնելու է, այդ պահանջների վրա կանգնելու է, այդ պահանջները համաժողովրդական շահերից են բխում, ընդ որում բոլորը օրինավոր, օրենքի սահմաններում, մենք մեր շարժումը տանելու ենք միջև վերջ ու դուք տեղից թռնելու եք, Արայիկ Հարությունյան։ Ու ինչքան սենց զզրցնեք մարդկանց, Աղաջանյան կամոյով, չգիտեմ, դենց են նոր դատախազներով եւ այլն, այնքան ձեր համար ավելի վատ։ Մենք հենց ձեզ առաջ օրվանից եք ասել, ինչքան շուտ դուք ձեր հրաժարականը տաք, այնքան ձեր համար ավելի մեղմ ալելու։ Բակո Սահակյանը կոտոշները դեմ ա տվել միջև վերջ այդ բերել այդ կորոնավիրուսն էլ մցրել իր կազմակերպած ընտրությունների օրոք։ Հիմա քթիծակերով դա սաղ գալու է։ Ժամանակի հարց է։ Ու Արայիկ Հարությունյան, կյանքում չփորձեք մեր հետ այդ որ տենց չերեզներով զուրուսներ եք անում, ձեզ նենց հաղթացի դիրքից մեր հետ խոսակ։ Դուք պարտված եք։ Դուք պարտված եղել եք ու այդ կորոնավիրուսն է, որ կարանտինն է, որ պահից օգտվել եք դարել նախագահ։ Միակ բանը 2 տարի փող եք բաժանել, չգիտեմ 12 տարի երգիր եք թալանել եւ այլն, ու այդ սաղ վարչական ռեսուրսները օգտագործելով ոչինչի չեք հասել դուք։ Հեղափոխությունը արդեն եղած պրծածեր հիմա ֆորս մաժորա կորոնավիրուսը ոչինչ։ Կարանտինին նախագահ ես, ինչքան կարանտինա մաքսիմում այնքան նախագահ ես, բայց արդեն նա մշակած ոնց անենք, որ նույնիսկ միջև կարանտինը քեզ տեղից հանենք ու անելու ենք։ Հաստատ իմացեք, որ այն այդ մարդիկ կան, ովքեր որ պետական ու ազգային շահեր իրանց համար առաջնահերթ է, ովքեր ունեն ռեալ տեսլականներ, հիմնավորած, օրենքով հիմնավորած ու տրամաբանական, որ դեմ են տալու այդ հարցերը ձեզ ու